Պարոն Վարուսյան, այսօր Մարտունու քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, ինչը ենթադրում է պաշտոնական դիրքի չարաշահմամբ գույքի յուրացում, մասնավորապես Սևանի գործող քաղաքապետ Ռուդիկ Ղուկասյանի նկատմամբ, նրան այսօր բերման են ենթարկել ոստիկանական բաժանմունք։ Ուզում եմ երևույթի վերաբերյալ ձեր որպես մասնագետի գնահատականը լսել այն առումով, որ համենայն դեպս արտասովոր մի փոքր երևույթը և ամենօր չէ, որ հանդիպում ենք, որ քաղաքապետերի են բերման ենթարկում, նրանց նկատմամբ քրեական գործեր են հարուցվում, սրա հետ կապված ուզում եմ ձեր գնահատականը լսել։ Քրեական գործի բնականաբար փաստական հանգամանքների մասին որևէ գնահատական տալ չեմ կարող, հաշվի առնելով այն հանգամանքը, որ որևէ կերպ ծանոթ չեմ գործի փաստական հանգամանքներին, ինչ վերաբերում է բերման ենթարկելուն, ես կարծում եմ, որ սովորական երևույթ է, քաղաքապետ լինի, քաղաքացի լինի, եթե չի ներկայացել, ենթադրում եմ, որ ծանոցագիր ուղարկել են հավուր պատշաճի, եթե բերման ենթարկելու որոշում են կայացել, եթե չի ներկայացել, պիտի բերման ենթարկեն։ Եվ պիտի չնայեն, քաղաքապետ է, մարզպետ է, դա նորմալ երևույթ է, որ նման իրավիճակ կա։ Այլ հարց է, թե ինչու հիմա, ինչու հենց այս պահին, երբ որ նախընտրական կարուզ արշավ է գնում, չեմ կարող ասել, գուցե համընկել է ամեն ինչ, բայց այնուամենայնիվ ես այսպես ճիշտ ասած մի քիչ թերահավատ եմ այն առումով, որ մեր իրավապահ մարմինները արդյոք իրոք պաշտոնատար անձանց կողմից թույլ տրվող այսպես կոռուպցիոն չարաշահումները քննելու վճռականություն ունեն, թե չէ, որովհետև միշտ գործ ենք ունենում հատուկ ենթ 1-2 դեպքերի հետ, որոնք հիմնականում որևէ ենթատեքստ են ունենում իրենց տակ, հասկանում եք, մեր մոտ իհարկե կոռուպցիան համատարած է ցավոք սրտի և իրավապահ մարմինները այս առումով շատ բաներ ունեն անելու։ Հիմա ես կոնկրետ Սևանի քաղաքապետին չեմ ասում, որովհետև Կավլիցի գուցե այդ անձը ոչ մի հետապնդելի առարկ չի էլ կատարե և ոչ ոք նրա անմեղության կանխավարկածի իրավունք չունի խախտելու, բայց ընդհանուր առմամբ Հայաստանում այսպես տիրող իրավիճակը ցավալի է իհարկե այդ առումով և ցավալի է այն աշճան, որ ժամանակի ընթացքում նաև այսպես հասարակության զգոնությունն է այդ առումով թուլացել, ինչու, որովհետև քանի որ պետության կողմից հստակ արձագանք չի լինում կոռուպցիոն դրսևորումներին, հասարակության համար էլ այդ ամեն ինչը դառնում է նորմալ, հա, օրինակ մեկին մի պաշտոն են տալիս, քենուն ա բերում աշխատանքի նշանակում, մորաքրոշ տղաներին ա բերում աշխատանքի նշանակում, ինչքան բարեկամ ունի բերում աշխատանքի ա նշանակում, հատուկ հաստիկներ ա բացում նրանց համար, հասկանում եք, և կողքից շատերի համար սա սովորական է դառնում արդեն Հայաստանում, սա է ցավալին, որ պետությունը պետք է հասնի նրան իր պարժողական քաղաքականության, որ հասարակության համար էլ կոռուպցիոն դրսևորումները սովորական չլինեն։ Ռուդիկ Ղուկասյանի անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, այդուհանդերձ հնարավոր է արդյոք, որ քաղաքապետը, այսպես ասած, ինքնագլուխ նման քայլերի դիմեր առանց մարզպետի, առանց տարածքային կառավարման նախարարության համապատասխան պաշտոնյաների տեղյակ պահելու և ինքնուրույն, այսինքն նման գործընթացները ինքնուրույն միայնական էր։ Գնահատականները կարող տալ միայն քննության արդյունքում, այսինքն քննության արդյունքում դեռ պիտի պարզվի այդ անձը որևէ հետապնդելի առարկ առհասարակ կատարել է թե ոչ, և եթե կատարել է, արդյոք հսկողությունից դուրս է եղել իր արածը թե ոչ, դա քննությունը ցույց կտա, բայց արդյոք ցույց կտա կամ արդյոք կլինի այդ քննությունը այն քննությունը, որը մենք սովորաբար ակնկալում ենք թե ոչ, դա ժամանակը ցույց կտա։ Կարող ենք օբյեկտիվ և անաչառ քննություն ակնկալել, եթե հաշվի ենք առնում, թե ում նկատմամբ է քրեական գործը հարուցվել։ Ես այսօր չեմ հավատում, որ Հայաստանի իրավապահ մարմինները ունակ են քաղաքապետի մակարդակի պաշտոնյայի նկատմամբ օբյեկտիվ քննություն կատարել, եթե չունեն հատուկ հրահանգ։ Մասնավորապես ում կողմից։ Վերևների, իշխանության կողմից։ Ձեր գնահատմամբ, պարոն Վարուսյան, կարող ենք արդյոք այս ամենը դիտարկել նաև գալիք ընտրությունների շրջանակում, մասնավորապես ներքին խարդավանքների արդյունք կարող է լինել, չգիտեմ, մարզպետի պաշտոնում հավակնելու առաջիկա քայլերի նման ծրագրերի շրջանակներում դիտարկել մի թեկնածուն մյուս թեկնածուին վարկաբեկելու կամ ներքին խարդավանքների զոհ դառնալու առումով։ Այսպես գնահատական տալ առկա տեղեկատվությամբ, իհարկե ես իմ վրա նման պատասխանատվություն չեմ վերցնի, չեմ բացառում, որ այդպեսի ինչ-որ միտում կա, բայց կարող է և համընկած լինել ուղարկի ժամանակահատվածը քրեական գործի քննության և
նախընտրական կարուզարշավի։